Սկսում ենք Մայր Հայաստան խմբակցությունից։ Բարի։ Թեկնածու առաջադրում եք։ Հարգելի գյումրեցիներ, մենք ի սկզբանէ հայտարարել ենք, որ մեր նվազագույն ծրագիրն է Գյումրիում իշխանազրկել քաղաքացիական պայմանագրին։ Եւ մենք տեր ենք կանգնում մեր այդ խոստմանը եւ հավատարիմ ենք մնում մեր սկզբունքներին եւ այսօր չառաջադրելով քաղաքապետի թեկնածու քվեարկելու ենք ընդդիմադիր դաշտում առավելագույն ձայներ ստացած քաղաքական ուժի օգտին։ Շնորհակալ եմ բոլոր գյումրեցիներին, որ կամք դրսևորեցին եւ կարողացան այս դժվարին պահին ցույց տալ, որ Գյումրին մերժում է վատ կառավարումը, հետեւաբար քաղաքացիական պայմանագրին։ Շնորհակալություն։ Ջան։ Իմ հզոր համայնք խմբակցություն։ Տիկնայք եւ պարոնայք, լրատվամիջոցների սիրելի ներկայացուցիչներ, հարգելի հյուրեր, ազգային ժողովի պատգամավորներ, բարև ձեզ, բարով եք եկել մեր քաղաք, ինչպես ասեց պարոն Ղուկասյանը, սա քաղաք է, այրաքաղաք է, համայնք չէ։ Ապրիլ, չէ, պարոն։ Այո։ Մենք նույնպես քաղաքապետի թեկնածու չենք առաջադրելու եւ առաջնորդվելու ենք մարտի 31-ին առավոտյան իմ արված հրապարակման մեջ տեղ գտած հայտարարություններով, այսինքն մեր քվեներով ապահովելու ենք ընդդիմադիր քաղաքապետի թեկնածուի ընտրությունը, որովհետև վստահորեն պնդում ենք, որ դա է պահանջում այսօր պետության առավելագույն շահը։ Մնացած հարցերի հետ կապված, ավագանու աշխատանքի հետ կապված, մենք ունենք մեր ծրագրերը, մեր առաջարկությունները, կներկայացնենք ապագա քաղաքապետին, քննարկումների արդյունքում եթե կգտնենք, որ կարող ենք միասին իրականացնել, կիրականացնենք, եթե ոչ հոգ չէ, մենք կշարունակենք մեր աշխատանքը ավագանիում, արդեն մեր աչքի առաջ ունենալով քաղաքի առավելագույն շահը եւ ներկայացված նախաձեռնություններին քննարկելուց հետո հանդես կգանք կամ կողմ, կամ դեմ որոշումներով։ Շնորհավորում եմ բոլորիս ավագանու առաջին նիստի կապակցությամբ եւ ավագանուն մաղթում եմ արդյունավետ աշխատանք։ Հայաստանի կոմունիստական խմբակցություն։ Մեր ներողություն։ Մեր քաղաքը խմբակցություն, կներեք։ Ես գիտեի չեմ մեծացել, բայց ոնց որ հա։ Բարև ձեզ, սիրելի գյումրեցիներ, ներկաներ, շնորհավորում եմ բոլորիս ավագանու առաջին նիստի առիթով։ Մեր քաղաքը դաշինքը հավատարիմ է մնում իր տարած հայտարարությանը, մենք թեկնածու չենք առաջադրում եւ պարտադիր քվեարկելու ենք ընդդիմության միասնական թեկնածուին։ Հաճելի օր։ Ես կխնդրեի, ովքեր որ հեռախոսները միացրած են, թող անպայման անջատեն, որովհետեւ խանգարում է մեր աշխատանքը։ Կոմունիստներն են։ Հայաստանի կոմունիստական խմբակցության։ Բարև ձեզ, սիրելի ներկաներ, սիրելի գյումրեցիներ։ Հայաստանի կոմունիստական կուսակցությունը ներկայացնում է իր թեկնածուին՝ Վարտան Կոլյայի Ղուկասյանին։ Քաղաքացիականը չկա, էլ նիստին ներկա չեն, էլ ինչ ասենք, հա։ Անցնենք առաջ։ Նորագ Արտուի կապված մեծ սենյակ տան մեր